Աներ փեսա հարաբերությունների եւ հանուն փողի ամուսնացած տմփեսայի կյանքի մասին հումորային պատմություններն ավարտվում են։ Մոտ 2 տարի Հայաստանն ու Սփյուռքը հետևում էր տմփեսա սիթկոմի 4 եթերաշրջաններին։ Հեռուստանախագիծը հաջողություն ունեցավ էկրաններին հայտնվելու առաջին իսկ օրից։ Այն գրավեց ինքնատիպ հումորով եւ դերասանական խաղով։ Այստեղ բոլոր հավաքվածները պրոֆեսիոնալ էին եւ կար մի ընդհանուր թիմ, այսինքն մի խնդրի մասին հոգեին տանում բոլորը եւ այդ խնդիրը շատ արագ ստանում էր իր լուծումը։ Իրավիճակային կատակերգության սցենարիստները յուրաքանչյուր սերիան գրել են որպես առանձին փոքր հումորային պատմություն, այն համեմելով հումորային երկխոսություններով եւ ծիծաղելի իրավիճակներով։ Մկրտիչ Արզումանյանը նախագծում միաժամանակ երկու կերպար էր խաղում. դերասանի գնահատմամբ երկու տարբեր ներաշխարներով ու բնավորություններով կերպարներ մարմնավորելը եւ շատ արագ մի կերպարից մյուսին հասնելը բարդ, բայց հետաքրքիր խնդիր էր։ Պապի եւ Գորյունի դերերը այնպես էին, որ ինձ էներգիային հաղորդում այդ պահին, չգիտեմ, պապի այդ մոգական բեղերը եւ մազերի այդ կեղծամը, որ հայտնվում էր գլխիս, այդ պապի էներգիան, այդ շարժու ձևը, արագաշարժությունը ու այդ դրական լիցքերը միանգամից գալիս էին։ Անուշավան Կորյունիչի հայտնվելուն անհամբերությամբ սպասում էր նաև նկարահանող խումբը։ Կերպարը երբեմն ինքն էր ստիպում փոփոխությունների ենթարկել սցենարային երկխոսությունները։ Իմպրովիզները սիտկոմը դարձնում էին ավելի անմիջական եւ ինտերակտիվ։ Ես ամեն ինչ անելու եմ, որ դա տշենք։ Տմփեսա սիտկոմի վերջին մասը Արմենիա հեռուստաընկերության եթերում կլինի այսօր ժամը 21-ին։ Հումորային պատմությունների սիրահարներին Armenia TV-ն երկար չի սպասեցնի։ Շուտով էկրաններին կհայտնվի նոր պատմություն նոր հերոսներով։ Արման Մալխասյան, Գառնիկ Մելքոնյան, ժամը դրատվական։